Իրան վերջերս լուսանկար էիք հրապարակել դուք ու մի քանի թվականներ, որ գիրանցում էիք, բնակիչները զարմացած էին, ասում են ինչպես են եկել գաղտարողի գնացել, որ չենք տեսել։ Ովքեր են ասում բնակիչները, ովքեր են, որտեղի բնակիչները։ Գիրանցի։ Գրանցի բնակիչներն են ձեզ անձամբ փոխանցը։ Մենք եղել ենք, անկեղծ ասած ես չեմ տեսել, չգիտեմ ով է գրառում արել կամ միգուցե մտածածին է այդ ամենը ինչ-որ մեկի կողմից կամ եթե իհարկե այդպիսի բան եղել է ձեր նշած, մենք որոշեցինք մի քանի պատկանելով գնանք տեղում ծանոթանանք սահմանազատված սահմանին, նաև պաշտպանական ամրաշինական աշխատանքներին սահմանազատված հատվածին վստահ եմ տեսել եք և տեսանյութերը, և ֆոտոները, տեղում ծանոթացանք այդ հատվածներին, նաև ամրաշինական աշխատանքներին պաշտպանական տեղում ծանոթացանք, որ ըստ էության աննկարագրելի ծավալի և որակի աշխատանք է կատարվում, որը կարծում եմ պետք է արվեր վերջին 20-25 տարիների ընթացքում, որի արդյունքում մենք չենք ունենա այս այն իրավիճակը, որը հիմա ունենք։ Ինչ վերաբերում է գյուղացիների հետ հանդիպմանը, մենք գնացել ենք Կիրանց, գյուղում շրջել ենք, հանդիպել ենք ընդամենը մի քանի հոգու, նրանց հետ զրուցել ենք և ըստ էության ժողովուրդը, բնակիչները գյուղի իրենց աշխատանքին էին, դաշտերում էին, իրենց գործին էին, իրենց հոգսերով էին, ուրեմն և որևէ բողոք, որևէ բացասական տրամադրություն կամ որևէ այլ բացասական էմոցիա չի եղել, որտեղ իրենք իրենց աչքով տեսել են այն, ինչ կատարվում է, և վստահ եմ, որ հստակ արձանագրել են և գիտակցել են, որ այն ինչ, որ իրենց ասվում էր մեր փողոցային ընդդիմության կողմից, եղել է սուտ, եղել է կեղծիք։ Այսինքն բնակիչները գոհ են, որ սահմանը գյուղում միջով անցնում։ Բնակիչները գոհ են, բնակիչները, ես առաջարկում եմ դուք գնաք ինքներդ այնտեղ ռեպորտաժ անեք, նկարահանումներ անեք և խոսեք տեղի բնակիչների հետ և այդ բոլոր ձեր հարցերը կփառատվեն։ Գյուղացիները գոհ են, որ սահմանը հստակ է արդեն և այդ գծից այս կողմ երկու ստեք ընդունելի է, որ Հայաստանի Հանրապետությունն է և այն կողմ Հայաստանի Հանրապետությունը չէ։ Սա է ամենակարևորը։ Իսկ այն ոչ թե հատված է, որը անհասկանալի է և սահմանը և Ադրբեջանի համար և հայերի համար անհասկանալի է, թե սահմանը որտեղ է անցնում և վիճելի տարածք է, այլ հստակ գիծը արդեն քաշված է և դա երկստեք ընդունելի։ Այսինքն կա երաշխիք, որ այլևս Ադրբեջանը չի խախտի ձեր ասած այդ սահմանը, որտեղից այս կողմ Հայաստանն է։ Կարծում եմ երկրագնդի վրա չկա որևէ երկիր, որը երաշխիք ունի, որ իր սահմանները երբևէ չեն խախտվի, բայց ռիսկերը, որ էսկալացիա կլինի, անհամեմատ ավելի նվազ է և կառավարելի, քան երբ չկա սահմանազատված սահման։ Ձեր գործընկերությունը Բադերյանը գրել է, որ ինքը հպարտել է սահմանազատման և այն աշխատանքով, ինչ որ արվելակուք է հպարտել եք տեսածով։ Այո, համաձայն եմ ես իմ գործընկերոջ ասասների հետ, վստահ եմ, ով գնա այնտեղ տեսնի կատարված աշխատանքը և այն ծավալները, վստահ եմ նույն հպարտությունը կունենա, նաև ոչ միայն այդ սահմանի սահմանազատված հատվածի մասին, նաև պաշտպանական ամրաշինական աշխատանքների մասին է խոսքը։ Ես ձեզ առաջարկում եմ գնաք դուք տեղում, տեսնեք, ծանոթանաք, նախ թուրքը չէ, Ադրբեջանի զինված ուժերը կամ սահմանային սահմանապահները, գնաք տեղում տեսնեք, տեղում ծանոթանաք, որտեղ գրառումներ շատ տարբեր կան, նաև մեր նախկին գործընկերը, ով 7-րդ մարում ազգային ժողովի պատգամավոր Միքայել Դաշնակից, եւս ինչ որ անհասկանալի գրառումներ է արել, վստահ եմ, որ իրենք, քանի որ չեն ուզում, որ իրենց ասացները հասկանալի լինի բնակության համար, որ ընդունելի լինի կամ ընկալելի լինի որպես կեղծիք, և ըստ էության իրենք փորձում են մանիպուլյացիայի ենթարկել և այդ ապատեղեկատվությունը տարածել, ինչպես որ ապատեղեկատվությունը տարածվում ամիս ամիսուկես առաջ Կիրանցում,
որ ադրբեջանցին գալու է մտնի գյուղ, գյուղը կիսվելու է երկու մասի, սահմանը չի, սահմանում լինելու են, նաև շահարկում էին սահմանը սահմանազատվելու է, չգիտեմ, ծառերով, թփերով, գնացեք ինքներդ տեսեք, թե ինչպիսի սահմանազատված սահման ունենք։ Եվ դուք եւս, եւ դուք եւս հպարտություն պետք է տնկվի, տնկվելա, տեսա։ Գիտեք ինչ պետք չի կոնտեքստից, ուրեմն բարեր առանձնացնել եւ դա փորձել շահարկել։ Դուք ինքներդ տեսել եք եւ տեսա հոլովակները եւ ֆոտոնկարները։ Այսինքն հիմա պատ է, չէ՞ կառուցվում, ճիշտ են ֆիքսել ձեր գնալը։ Փողոցի Անի Քոչարյանը կարծամետը։ Մեր գնալուց հետո, չէ՞, մենք, այո, մենք տեսա։ Այո, կարող եք գնալ ինքներդ նկարվել։ Փոխարեն պատասել։ Ես էլ եմ ասում, կոնտեքստից պետք չի բարեր, ուրեմն առանձնացնել եւ շահարկել։ Այնտեղ չէր նախատեսվում ծառերով փակվել։ Նախատեսված է եղել ըստ նախագծի, այն ինչ որ նախատեսված է եղել, դա էլ կառուցվում է։ Եվ ասամանազատված հատվածում փշալարերն ըստեյության սյուներ են տեղադրված եւ ճանապարհի այդ հատվածում պատ է կառուցվել։ Այսքան շնորհակալություն։ Դուք ասեք, հիմա որ դուք ձեր տանից դուրս գաք, եթե տեսնեք ադրբեջանական դրոշը, հպարտությունը կապրեք։ Ադրբեջանական դրոշը նախկինում եւս եղել է։ Մի շահարկեք, ադրբեջանական դրոշը եղել է նախկինում, ադրբեջանական դրոշը եղել է։ Տեսեք դա, մի րոպե։ Տեսեք, ադրբեջանական դրոշը եղել է նախկինում, ադրբեջանական հայ-ադրբեջանական սահման չի եղել նախկինում։ Եվ այդեղ վտանգը, որ կլին կարող լինել էսկալացիա, սա շատ անգամ ավելի բարձր է։ Ուղիղ պատասխանում եմ, այն ժամանակ եւս եղել է ադրբեջանական։ Չի շահարկել, այն ժամանակ եւս եղել է ադրբեջանական դրոշ, հիմա եւս այո տեղադրված է իրենց հատվածում ադրբեջանական դրոշ, մեր հատվածում հայկական դրոշ։ Ես պատասխանեցի։